Պարոն Բալասանյան, այսօր էին Կազանում տեղի ունենալու ԵԱՏՄ ղեկավար կազմի հանդիպումը եւ լայնորեն քննարկվում էր, որ հնարավոր է Ադրբեջանը որպես այսպես ասած դիտորդի կարգավիճակում տեղ գտնի, սակայն կարծես թե սա չստացվեց։ Այնուհանդերձ տեսնում եք այդ հեռահնակարը, որ Ադրբեջանը ինչ-որ փուլում կարող է նաեւ մաս կազմել ԵԱՏՄ-ը։ Ճիշտ է, նախապես պլանավորած էր, այսինքն լրատվամիջոցների մակարդակով այդպեսի խոսակցություն կար եւ ինֆորմացիա կա, որ Ադրբեջանը ոչ միայն սկզբում դառնալու էր դիտորդ, այլև խոսում էին, որ Ադրբեջանը առհասարակ մտնի եվրասիական տնտեսական միության կազմի մեջ եւ նույնիսկ հարցադրումներ էին ուղում Հայաստանի ղեկավարությանը, թե ինչպիսին է լինելու Հայաստանի ուրեմն քայլերը եւ վետո իրավունքը կիրառվելու է թե ոչ, բայց վերջի արդեն վերջնական ծրագրից պարզ դարձա, որ Ադրբեջանը չի մասնակցել եվրասիական տնտեսականության այս նիստին, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է առհասարակ հանենք օրակակի ծանրացը, որ Ադրբեջանը կարող է մաս կազմել եվրասիական տնտեսական միությանը։ Ես դեռևս մի քանի տարի առաջ այդպեսի վարկած էի առաջ քաշել, որ Արցախի հարցի կարգավորման տարբերակներից մեկը պետք է լինի, կարող է լինել, ասենք Հայաստանի եւ Ադրբեջանի եվրասիական տնտեսական միություն մտնելու միաժամանակ նաև Արցախի եվրասիական տնտեսական միություն կազմի մեջ մտնելը եւ այդպիսով հարցի լուծումը, ինչպես եղավ 70 տարի առաջ, երբ խորհրդային Հայաստանը եւ խորհրդային Ադրբեջանը հետ Արցախն էլ մտավ խորհրդային միության կազմի մեջ եւ 70 տարի հարցը այդպես մնաց արկախված եւ համարվեց լուծված գոնե ժամանակավոր։ Սպասենք, տեսնենք, սակայն բազմաթիվ հանգամանքներ կան, որոնք կարծում եմ Ադրբեջանին հետ կպահեն եվրասիական տնտեսական միության անդամ դառնալու մտքից, եթե իհարկե չլինի ճնշում Ադրբեջանի ղեկավարության վրա, որովհետեւ Ադրբեջանը եվրասիական տնտեսական միության անդամ դարձնելը դա առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության համար հնարավորություն է պոկել Ադրբեջանին թուրքական ազդեցությունից, թուրքական աշխարհի ազդեցությունից, գլոբալ առումով, եւ նաեւ պոկել Իսրայելի ազդեցությունից, կապված նաեւ Իրանի նկատմամբ վերջի երկու երկրների ունեցած ճշմարական քաղաքականության հետ եւ այդ համատեքստում Ադրբեջանի կարեւորության հետ այդ երկու երկրների համար, եւ կախված այդ ճնշումից, թե Ադրբեջանի ղեկավարությունը ինչպես կդիմագրավի այդ ճնշմանը, Արցախի հարցի հետ կապված ես պետք է նշեմ, որ Արցախի հարցի այս կարգավիճ ներկա փուլը Ադրբեջանին ձեռնտու չէ, որովհետև թվում է, թե պատերազմական գործողությունները եղան եւ 44 օրյա պատերազմի արդյունքում որոշակի Արցախի որոշ հատվածներ անցան Ադրբեջանի հսկողության տակ, ժամանակավոր էս հավատացած եմ, բայց մեծ հաշվով Արցախի հարցը Ադրբեջանը չլուծեց, այսինքն այն բոլոր պատերազմական գործողությունները 70-80% եղավ հենց այն վիճելի տարածքներում եւ անվտանգության գոտում, որոնք ժամանակին հայկական ուժերի կողմից վերցվել էին եւ նաեւ հաշվի առնելով ապագայում սպասվող նաեւ պատերազմը, եւ այս պարագայում Ադրբեջանի հասարակությունը եւս դժգոհ մնաց այս ամենից, որովհետեւ հսկայական ֆինանսական միջոցներ վատնվեցին, հսկայական զոհեր, բայց Արցախի հարցը այդպես էլ չլուծվեց։ Հիմա կախված նրանից, թե Արցախի հարցի հետ կապված Ադրբեջանին ինչպիսի խոստումներ կտրվի երկու կողմերից էլ, ուժային երկու կենտրոնների կողմերից էլ, պարզ կդառնա վերջնարդյունքում Ադրբեջանը մաս կկազմի եվրասիական տնտեսական միությանը, թե ոչ։ Մեզ համար կարող է զիջումային տարբերակ լինել այն, եթե Արցախն էլ մտնի ԵԱՏՄ կազմի մեջ, և ըստ էության մենք համաձայնություն տանք այն հանդերձ, որ Ադրբեջանն էլ մաս կկազմի։ Մենք այստեղ ցանկանային մի հատ հարցադրում եւս այսպես ռետորական հարցադրում անել, Արցախը ինչ կարգավիճակով մտնի եվրասիական միության կազմի մեջ, դա մեկ, եւ երկրորդը ինչ սահմաններով մտնի եվրասիական տնտեսական միության կազմի մեջ։ Եթե Արցախը առնվազն լղիմ սահմաններով մտնում է եվրասիական տնտեսական միության կազմի մեջ որպես կիսանկախ միավոր, ապա այդ պարագայում Հայաստանը կարող է գնալ զիջումների եւ վետո չկիրառել Ադրբեջանի եվրասիական տնտեսական միության կազմի մեջ մտնելուն, եւ դա նաեւ նույնիսկ կարող է այսպես կամուրջի դեր կատարել, կամուրջի դեր ստանձնել Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ այդ հարաբերությունների որոշակի կարգավորման, բարելավման կամ գոնե ճշնամանքի այս արկա աստիճանի իջեցման համար։ Բայց եթե պիտի Ադրբեջանի մուտքը եվրասիական տնտեսական միություն պայմանավորված այս կարգավիճակով Արցախի մուտքով, ես չեմ կարծում, որ դա հեռանկարային կարող է լինել եւ մեր համար եւ Արցախի առհասարակ Արցախի հարցի լուծման համար։ Պարոն Բալասանյան, այսօր որքանով ենք ընկալելի լրուս գործընկեր
ընկերների համար, հաշվի առնելով այն, որ իշխանության հետ սերտ համագործակցող ազգային ժողովի պատգամավորը 3 համեմատություն էր արել ռուսական բանակը համեմատելով կալոշի հետ, ինչին դուք եւս անդրադարձել եք։ Այո, ես եւս անդրադարձել եմ եւ այստեղ ես զուգահեռներ էի տարել 2 տարի առաջ նույն ազգային ժողովում կրկին իշխանական պատգամավորներից մյուսի Հայկ Կոնջորյանի հայտնի հայտարարությանը, որը Իրանը որակել էր որպես ավտորիտար երկիր եւ դա հետո գնահատականը տրվեց, որ սխալմունք է եղել եւ իրեն ճիշտ չեն հասկացել։ Ես Երևանից նաեւ հարցադրում եմ ուղղել ազգային ժողովի պաշտպանության հարցերով հանձնաժողովին եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության համապատասխան ծառայություններին եւ մարմիններին, ներդրում նաեւ պետական մարմիններին, տալ համապատասխան գնահատական 3 ազգային ժողովում Արման Բաբաջանի կողմից այդ որակումներին, որը ոչ միայն չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, ոչ միայն չի բխում հայ-ռուսական ռազմական համագործակցության ռազմական դաշինքի շահերից, այլ նաեւ շատ լուրջ վտանգ կարող է հանդիսանալ նաեւ մեր համար, որովհետեւ այդ Սուն Երեսփոխանի, այսպես ասած, կալոշը այսօր Արցախում ապահովում է մեր հայրենակիցների անվտանգությունը։ Եվ առնվազն ես միտում տեսնում եմ այս հայտարարության մեջ, ես այս հայտարարության մեջ նաև տեսնում եմ որոշակի հանձնարարություն ուղղված Սուն Երեսփոխանին և Հայաստանի Հանրապետության իշխանությունները շատ արագ պետք է համապատասխան արձագանք տան այս ամենին, և նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է հորդորեն ազգային ժողովի նման պատգամավորներին նման վարքագիծ չդրսևորել, չպիտակավորելով և չվնասելով հայ-ռուսական ռազմական համագործակցություն։ Կարծում եք այս փուլում իշխանությունը խնդիր ունի, ինչ որ այսպես ասած խողովակներով Ռուսաստանի դեմ գործողություններ իրականացնել։ Ես ճիշտ ասած խնդրի հետ կապված չգիտեմ, այդպեսի խնդիր կա թե ոչ, բայց դատելով այն գործողություններից, որ այսօր եւ այն հայտարարություններից, որ այսօր կա մեդիա դաշտում եւ այդ հայտարարությունների մեջ ամենայն դեպս գործող իշխանությունների այսպես կարավորական կեցվածքը եւ լռությունը հաշվի առնելով, ես կարող է այսպես վարկած առաջ գալ, որ սա ինչ որ շատ մեծ պլանավորած խաղի արդյունք է եւ երեկվա Արման Բաբաջանյանի հայտարարությունը, դրանից առաջ ԱՄՆ-ում Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանի հայտարարությունը, որ մենք ցանկանայինք օգնել Հայաստանին ռազմական նաև ուժով եւ զինամթերքով, բայց ցավոք սա դուք հապկի անդամ եք, նման բան առաջի անգամ է Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանի մակարդակով հայտարարում, մոռանալով, որ հենց ԱՄՆ-ում կա օրենք, որով արգելվում է ԱՄՆ-ին զենք եւ զինամթերք մատակարել հակամարտող կողմերին աշխարհի որց այրումներ դա կլինի։ Այսինքն ես սա մեկ այսպես շղթայի մեջ կներառեի եւ այս պարագայում նաեւ Հայաստանի իշխանությունը այս տարօրինակ պահվածք եւ լռությունը կարող է տեղավորվել ձեր նշած այս մեծ խաղի մեջ եւ կարող է այսպես ուրիշի ձեռքերով պլանավորված աշխատանք տարվի հայ-ռուսական հարաբերությունը եւ առհասարակ Ռուսաստանի դեմ քայլեր ձեռնարկելու, գումարած դրան տեսանք մենք նաև վերջերս ԵԽԽՎ-ում ռուս պատվիրակները կողմից քվեարկությունը, որ մի մասը ձեռնպայեր քվեարկել, մի մասը դեմ, հետո ասվեց, որ դա տեխնիկական խնդիր է եղել ի պատասխան մեր պատգամավորների այն տեխնիկական խնդիրների, Հովանեսի Գիթյանի և Ռուբեն Ռուբինյանի, որոնք ժամանակին առաջացրել էին կրկին ԵԽԽՎ-ում քվեարկության ժամանակ։ Սա ասում եմ, որ կարող է ոչ անուղակի կերպով, այո, որոշակի աշխատանք տարվել Ռուսաստանի դեմ ներքին, այսպես, խողովակներով և ներքին լսարանի համար որոշակի աշխատանք տանել։